Սիրելի աշակերտներ, երրորդ դասարան։ Ուսումնասիրում ենք բաց հարցակման նախապատրաստումը և բաց հարցակման հետ մենք ծանոթացել ենք նախորդ ուսումնական տարեվերջում։ Եկեք հիշենք, որ բաց հարցակումը տեղի ունենում մեկ գծի վրա, երբ հակառակորդի խաղաքարը հիմնականում արքան տալուի գտնվում են մեր խաղաքարերի հետ միևնույն գծի վրա։ Եվ որտեղ մեր մեկ խաղաքարի շարժը բերում է նրան, որ դրանով բացվում է մեկ այլ խաղաքարի հարվածային ուղին։ Տեսեք, նավակը քայլեց և բացվեց փղի ճանապարհը, փիղը շատ հայտարարեց արքային, ինչ այդ այստեղ նավակը չէ։ Բացի այդ, մենք պետք է ցանկալի այնպիսի քայլ կատարենք, որպեսզի դրանով իսկ թիրախավորենք հրցակցի մեկ այլ խաղաքարը, այս դեպքում թագուհին։ Ասում են, նավակը հաշչորս քայլով հարձակվեց թագուհու վրա, և սպիտակները այստեղ պարտավոր են արքայով խաղալ, որովհետև նրանց հայտարարված է շախ։ Սպիտակ արքան պետք է այդ շախին արձագանքի, այդ իսկ պատճառով թագուհին մնում է անպաշտպան, մենք սևերը հաջորդ քայլով վերցնում են թագուհին։ Այսպես։ Հիմա սա բաց հարցակման, ինչ վերաբերում է բաց հարցակման, բայց խաղի ընթացքում կարող է ստացվել այնպիսի դիրք, որ մրցակցի խաղաքարը գտնվում է մեր մեկ խաղաքարի հետ միևնույն գծի վրա, և մեկ այլ խաղաքարը մենք կարող ենք այնպիսի դիրք, այնպիսի դաշտում տեղադրել, որպիսի ստեղծվի բաց հարցակման հնարավորությունը։ Եվ տեսեք, ենթադրենք, փիղը գտնվում է ցեղ դաշտում, և փիղ ցեղը F5 դաշտով մենք հենց կնախապատրաստենք բաց հարցակում, մենք կունենանք նույն դիրքը, այս սա էր նախապատրաստումը։ Մենք սրանով պատրաստվեցինք իրականացնել բաց հարցակում։ Սա մեր դասագրքային օրինակներ։ Մեկ այլ օրինակով մենք տեսնում ենք, որ այս դեպքում, այստեղ մենք խաղում ենք սպիտակների կողմից, մրցակցի արքան գտնվում է մեր փղի հետ, խաղաքարի հետ միևնույն գծի վրա, այս դեպքում սա ուղղաձիգ է։ Նախորդ օրինակով անկյունագիծ էր, այս դեպքում ուղղաձիգ, կարող է լինել նաև հորիզոնական, մենք հաջորդ տրամագրերը լուծելիս այն կտեսնենք։ Եվ ինչպես նախապատրաստել, տեսեք, ինչպես անել, որպեսզի հայտնվել միևնույն ուղղաձիգի վրա։ Եվ մենք ունենք նավակ, որը կարող է, այո, հայտնվել այս նույն ուղղաձիգի վրա։ Փաստորեն նավակ C3-ը G3 քայլով մենք նախապատրաստում ենք իրականացնել բաց հարցակում։ Եվ վտանգը հետևյալն է, երբ փիղը ճիշտ քայլ կատարելով փղով, ենթադրենք փիղը հայտնվի E6 դաշտում, նավակի ուղին բացվում է, նավակը հայտարարում է շախ, սևերը պետք է պատասխանեն, արձագանքեն այս շախին, առավել ևս այստեղ կրկնակի շախ։ Եվ ենթադրենք նարնջեցին, և թագուհին մնում է անպաշտպան։ Փաստորեն մենք ահա այս քայլով պատրաստվեցինք իրականացնել բաց հարցակում։ Այստեղ կա, այո, նաև փիղ F3 քայլը, հարցակում ենք թագուհու վրա, բայց միևնույն ժամանակ հայտարարում ենք շախ։ Հիմա մենք ունենք 4 տրամագրեր, սա տրամագիր 1-ն է, և մենք այստեղ պետք է պատրաստենք բաց հարցակում։ Ըստ վարժություն տետրերի այստեղ մենք ունենք 2 տարբերակ։ Հիմա խաղում ենք սպիտակներով, և մենք տեսնում ենք, որ հակառակորդի արքան, ներողություն, գտնվում է միևնույն գծի վրա, անկյունագծի վրա մեր ձիու հետ։ Եվ միտք է առաջանում, որ այս նույն անկյունագծի վրա կարելի է տեղադրել մեկ այլ խաղաքար, որը կարող է իրականացնել բաց հարցակում այս գծի վրա։ Եվ դա փիղ, այո, իրոք կարող է քայլ կատարել B3, և այն կհայտնվի նույն գծի վրա։ Հիշեցնենք, որ բաց հարցակումը իրականացնում են հեռահար խաղաքարերը, ինչպիսիք են փիղը, նավակը և թագուհին, հարվածայինը հենց վերոհիշյալ խաղաքարերն են։ Փաստորեն փիղ A4-ը B3 քայլով մենք պատրաստվեցինք բաց հարցակման։ Այս սպառնալիքը հետևյալն է. հաջորդ քայլով մենք ձիով կարող ենք քայլել, ենթադրենք E3 կամ B2, հարցակման տակ առնել թագուհին, և առաջին հերթին իհարկե մենք շախ ենք հայտարարում։
Եվ հարվածում ենք թագուհուն։ Ենթադրենք սևերը շախին պետք է պատասխանեն, արքայով կնահանջեն, մենք ձիով հարվածում ենք թագուհուն։ Եվ առաջին տարբերակը փաստորեն փի A4-ը B3 քայլեր։ Մենք հայտնվեցինք միևնույն գծի վրա։ Մեկ այլ տարբերակը, մենք տեսնենք, որ մեր նույն այս ձին գտնվում է նույն գծի վրա, նաև թագուհուն։ Եվ հարց, ինչպես կարելի է մեր այլ խաղաքարը տեղադրել ահա այս գծի վրա։ Այո, տեսնում ենք, որ փիղը կարող է հայտնվել այստեղ, ընդհանրապես։ Փաստորեն սա երկրորդ տարբերակն է, փիղ A4-ը B5, ահա այս քայլը, որը կբերի բաց հարձակման նախապատրաստման, ահա այսպես։ Եվ սպառնալիքը այս դեպքում կլինի փիղ D6 քայլը, մենք կհայտարարենք ձիով շախ, ներողություն ձի D6։ Եվ միևնույն ժամանակ կսպառնանք վերցնել թագուհուն։ Կամ կարելի է խաղալ նաև ձի E5։ Շախ եւ վերցնենք թագուհուն։ Այսպիսով մենք փղի ահա այս քայլով, փիղը B5 քայլով մենք պատրաստեցինք բաց հարձակման։ Տրամագիր 2, այստեղ մենք խաղում ենք սևերով եւ մենք տեսնում ենք, որ մեր փիղը գտնվում է սպիտակների թագուհու հետ միևնույն գծի վրա։ Եվ մենք պետք է այս նույն գծի վրա տեղադրենք մեր մեկ այլ հեռահար խաղաքարը, տեսեք, նավակն է։ Ընտրեմ, արդյոք նավակը կարող է հասնել այս գծից, այս դաշտից որևէ մեկի վրա։ Այո, իհարկե։ Նավակ A3-ը A8, սա է ամբողջ նախապատրաստումը, բաց հարձակումը։ Նավակը հայտնվեց միևնույն գծի վրա, հաջորդ քայլով մենք սպառնում ենք, ենթադրենք փիղ G4 քայլով, փիղ G4 քայլով, հայտարարենք շախ, բացվեց նավակի հարվածային ուղին եւ մենք հաջորդ քայլով կվերցնենք թագուհուն, ահա այսպես։ Այստեղ կա նաեւ փիղ C8-ը A6 քայլը, նույնպես բացվեց հարվածային ուղին եւ մենք հայտարարեցինք շախ։ Ուրեմն ճիշտ պատասխանն է նավակ A3-ը out։ Այսպեսով մենք պատրաստվում ենք բաց հարձակման։ Դրամագիր 3-ում նույնպես առաջարկում է երկու տարբերակ, այստեղ խաղում ենք սպիտակներով եւ մենք տեսնում ենք, որ հակառակորդի արքան գտնվում է մեր փղի հետ նույն գծի վրա, այս դեպքում սա ուղղաձիգ է։ Հիմա հարց, արդյոք այս նույն ուղղաձիգի վրա մենք կարող ենք տեղադրել մեր մեկ այլ հեռահար խաղաքարը թագուհին։ Եվ այո, թագուհին կարող է քայլ կատարել թե H2, թե H6, այս երկու տարբերակը։ Մենք ենթադրենք H2-ի դեպքում մենք պատրաստում ենք բաց հարձակման, ես սպառնալիքը կլինի հետագայում փիղ H7-ը D3, այսպես։ Ինչ տեղի կունենա, կբացվի թագուհու շախի ճարապարը, թագուհին կհայտարարի շախ եւ մենք զուգահեռաբար հարվածի տակ կդնենք մրցակցի թագուհուն, հաջորդ քայլով թագուհին վերցնելու ենք։ Սա տրամագիր 3-ն էր։ Եվ տրամագիր 4, նույնպես խաղում ենք սպիտակներով, հակառակորդի մրցակցի թագուհին գտնվում է մեր ձիու հետ նույն անկյունագծի վրա, եւ մենք մեր հեռահար խաղաքարը, այո, կարող է հայտնվել այդ անկյունագծի վրա։ Փիղ C4-ը E2-ս, այսպես։ Հայտնվեցին նույն գծի վրա, մենք միտում ունենք հաջորդ քայլով ձին շարժել դեպի D4, ենթադրենք հայտարարվում է շախ եւ բացվում է փղի հարվածային ճանապարհը։ Շախ շախից հետո մենք վերցնենք թագուհուն։ Դասաժամին մենք գտանք նաեւ ձի E1 քայլը, նույնպես հայտարարվում է շախ եւ վերցնենք թագուհուն։ Այսպիսին էր համառոտ բաց հարձակման նախապատրաստման նյութը։ Սիրելի աշակերտներ, շնորհակալություն ուշադրության համար եւ միշտ օր հանդիպում։